Շուշված Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու զանգերն են ողանջում։ Ողանջել չեն ողանջում։ Ցնցություն ու բերկրանք հաղթություն են ավետում։ Խրողտ քոչարին են պարում հայ դյուցազունները։ Զանգերի ողանջի, ոտքերի դոփյունի ձայնը արձագանքելով գնում, հասնում է Սասնո լեռներին, անցնում Կիլիկիա։ Ցանկամ տեսնել Զին Կիլիկիա։ Դարեր շարունակ հայ մարդը աղոթեց այս ժայռերի վրա։ Իր հավատքի ապրումներով նվիրագործեց այն, միշտ լցվելով այնտեղից բխող լույսի ճառագայթներով։ Հայ ժողովուրդը այդ ժայռերը վերածեց տաճարների, հայակերտ վանքերի։ Իսկ այսօր ավերված երկրի վանքերի զանգերը լուռ են, տիրոջն են սպասում, խունկի ու խնկարկողի են սպասում։ Սպասիր մի պահ, այս ովքեր են։ Արտուրի հայացքը ուղղվում է դեպի լեռան գագաթը։ Կրակի բոցերն են ժայթքում Սասնո լեռներից։ Աղբյուր Սերոպն է, Արաբոն, Գևորգ Չաուշը, Անդրանիկը, Ֆիդայիները, Կարոն։ Մենք ճամփա ունենք, պիտ հասնենք Սասուն։ Երազ է թե իրականություն, իրականություն, որովհետև մեր հայրենիքը մեզնից դատարկվեց, բայց ոչ մի վարկյան, ոչ մի ակնթարթ մենք չենք դատարկվել մեր հայրենիքից։ Մենք սպանվեցինք մեր հայրենիքում, բայց հայրենիքը մեր մեջ չսպանվեց։ Եվ ամենուր են մեր մարմինները, բայց մեր աչքերը միշտ էլ այնտեղ են։ Հայրենիքն այն է, որ չեն որոնում։ Հայրենիքն այն է, որ գտնված է ի սկզբանե, ի ծնե և միշտ։ Ուրեմն նա նաև չի կորչում։ Հայրենիքն այն է, որ ոչ թե կորչում, այլ ընդամենը հափշտակվում է։ Ինչպես որ ձեռքի ափը չի կորչում, երբ նա փակվում է, բայց եւ միշտ չի կարող մնալ փակված, ինչպես հայրենին միշտ հափշտակված։ Ողջ ժողովրդի այդ բնորանից տեղահանված հավքի նման Ագիլյանների ընտանիքը հանգրվանեց Հալեպում։ Նրան գաղթեցին երկրից, ծառերը մնացին Երանի ծառերին։ Հողի մշակ չմնաց, ջուր ու ջրվոր չմնաց, ատելության շնչից մեր ծաղկուն երկիրը ամայացավ։ Ցանկամ տեսնել Զին Կիլիկիա։ 1962 թվականի մարտին Հալեպում ծնվեց ապագա հերոսը, մեծ խաչակիրը, Կարո Քահքեջյանը։ Հայրը դրաստամատ Կանայանի զինակիցն ու թիկնապահն էր, մասնակցել է նրա մղած մարտերին։ Իր պաշտած մեծ զորավարի անունով կնքեց մյուս զավակի անունը՝ Դրո։ «Մեծացար դու, քաչ Ֆիդայի, մեծացար պապերից փող առնված հիշողությամբ, ուսանեցիր ազգային միջավայրում ու մարզվեցիր, մարզելով կամքդ ու ոգիդ, դարձար զինվորը գաղափարի»։ Բերութի կռիվներին առաջին գծում էիր, պաշտպանում էիր հայրենակիցներիդ հայկական թաղամասերը։ Ձեռքիդ եռագույնը խոցվեց գնդակից ու երթվեցիր։ Երթվեցիր վիրավոր դրոշը հավերժ պահել կրծքիդ մոտ։ Հայրենիքի սիրով ու կարոտով վառված երկու սրբազան ոգի, սիրտդ ու եռագույնը անբաժան անցան Աֆրիկա, Եվրոպա ու հասան Ամերիկա։ 1988 թվականին ճառագեց մեր ազատության աստղը, ու բանդված սրտերը Արցախում եւ հայրենիքում բաբախեցին համաչափ ու միասնական։ Արտասահմանյան բոլոր ռադիոկայանները ազդարարեցին հայոց վերազարթնումի սկիզբը։ Սփյուռքը նույնպես զորաշարժի ենթարկեց իր ուժերը։ Համախումբ ու միասնական հայությունը պահանջատերը դարձավ իր անիրավված իրավունքների։ Մայրին, հայրենիքին, Հայաստան, մայր, ով է գրել քո ճակատի սև գիրը, ով հաշվեց այն վարկյանները, որոնք ամայացրեցին քո ծաղկուն քաղաքներն ու գյուղերը, սևասիրտ երկրաշարժ, անունդ սպիտակ։ Ու հայրենիք եկար դու, վեհանձն երիտասարդ, եկար նշանացի թե օգնելու մեր ձավորիտ, աղետյալ հայրենակցիտ, հավատարիմ քրիստոնյական վարքիտ։ Երկրաշարժի պատճառած վերքերը դեռ չամոքած, պետք է մարտնչեիր նաև ռազմադաշտում։
Ուտեսար Երևանի եւ հանրապետության այլ վայրերում կիսահակնված, կիսազինված այրերի կռիվ կա Հայաստանում։ Հայրենիք սիրողը թող գա։ Հերնակ իմ ձեռքերով հալեցնեմ Մասիսի ձյունը։ Շշնջացին շուրթերդ եւ հայացքդ հառած բիբլիական սարին գնացիր Երասխ։ Գնացիր Երասխ, ուր դարավոր ոսոխը մեր հողից մեր հողն էր մտել։ Մասիսի խորխորատներից վրեժն էր գոռում, եւ իր փոթորկացին լավայի մրում նա հայտնվել էր բրոնզագույն քրմապետի պես եւ առաջնորդում էր հայ մարտիկներին իմարտ։ Նայեց նշանածը ուխտյալի աչքերին ու հասկացավ, որ դու այլևս զենքը վայր չես դնելու, որ դու տարերքի մեջ ես, զինյալ ոգիդ խոյանքի է պատրաստ։ Բախտավոր բան է պատերազմը, երբ այն ազատության համար է։ Հայաստանի սահմաններում սև ամպեր էին կուտակվում։ Հարձակման էր անցել դարավոր ոսոխը, կարմիր մշուշով շղարշված։ Ելան կամավորները վահագնակերպ ու նրանց երակներում վառոդներ հոսում։ Գերագույն հերոսը ազգային ոգին քեզ առաջնորդեց դեպի սահմաններ նոյեմբերյան։ Մեր դղերքը հիմա քոս են, ավելի եթե դղերք դաս գելենք, չեն առանց դղերքի ես չեմ էլ էլ, արդեն իրենք հոն են, ինձ ավելի դղերք դվեք ետ գելեմ։ Թշնամիներով շրջապատված երկիր են, բայց թող թշնամին լավ իմանա, որ Հայաստանը 1915 թվականի Հայաստանը չէ, մեր սերունդը 1915 թվականի սերունդը չէ, մենք ագրաներ շատ ունենք և կարող ենք շատ լավ գծել։ Պետք է նորեն Հայաստանը ստեղծենք, նոր սերունդներեն մեծ լիցքեր առնենք, այս ամենը պետք է կազմակերպել։ Ես քաղաքագետ մարդ չեմ, ես ավելի զինվոր եմ, ես ազգի բանակին, ուժեղ բանակին շատ եմ հավատում։ Հզոր բանակ ունենալու գաղափարը ծնունդ էր առնում քո մեծ սրտում։ Առաջին զինվորդ Շահեն էր, Աջեմյան Շահեն։ Առաջին կռիվը մղեցիք երկուսդ Արցախում, ջանհասանում, Քյոսալարում, ու որոշեցիր ստեղծել ջոկատ քո պատկերացումներով, մարտական գործողություններ մղելու քո չափանիշներին համապատասխան։ Ազատամարտիկների ընտրությունը կատարում էիր լրջությամբ, չափանիշ ընդունելով մարտիկների ինչպես ֆիզիկական, այնպես էլ գիտակցական, մարդկային ու բարոյական հատկանիշները։ Աշխատեցիր, որ խոսքը լինի համակ լույս և ճշմարտություն, կայծակ, որը զարկելուց առաջ լուսավորում է առարկաները, ու պահանջեցիր լինել արդար, տիպար, անկեղծ և համեստ։ Քո շուրջը համախմբեցիր Արտուրին, Ջիրոյին, Համլետին, Մուրադին, Կարենին, Հենոյին, Իշխանին և ուրիշների։ Ջոկատը տանվանեցիր Խաչակիրներ։ Մենք հայ զինվոր ենք, ավելի լավ է խաչի, եկեղեցու զորության տակ կռվենք, ոչ թե այն պատճառով, որ կույր մոլերանդ հավատացյալ ենք, այլ պարզապես քրիստոնյա ազգ ենք։ Մենք էինք ու մեր հավատը, և մեր խաչը ուսների սառած պիտի բարձրանայինք արցախյան լեռները։ Պարգև սրբազանը օրհնեց ջոկատին, և այդ օրհնանքը տղաներն ընդունեցին որպես ամրակուր մի զրահ մարտական գործողությունների ողջ ընթացքում։ 1992 թվականի չքնաղ մայիսն էր, խաչակիրներիդ առաջնորդեցիր սրբազան պայքարի, սկսվեց ջոկատիդ մարտական ուղին։ Առաջին մարտական մկրտությունը տղաները ստացան հուլիսի 1-ին, հուլիսի 2-ին արդեն ջոկատը մարտակերտում էր։ Շահումյանն ընկել էր, ծանր օրեր էին։ Նարեշտարից սպասվում էր հարցակում Վանք գյուղի վրա։ Պղծելու ավերել էին ցանկանում հայոց շենշող ոստանը, հայոց հավատի խորանը։ Այդ հարցակման թափը կոտրելու համար անհրաժեշտ էր դիվերսիոն գործողություն կատարել։ Ջոկատը փայլուն կերպով կատարեց առաջադրանքը, անցնելով 2400 մետր բարձրություն ունեցող Խոջայուրց սարը, և Վանք գյուղի դիմացի բարձրությունը հարվածեց Յենիքենդում բազավորված թուրքերին, գրավեց դիրքերը։ Ուժերն անհավասար էին, 13 հոգի շրջապատված էին մեծաթիվ թշնամական ուժերով։ Մինչև օգնություն ստանալը, ջոկատի տղաները ճեղքելով շրջափակման օղակը կարողացան անվնաս դուրս գալ և մտնել անտառ։ 1992 թվականի օգոստոսի 21-ին թուրքերը մեծաթիվ ուժերով և զրահատեխնիկայով
Վաղոհասից հարցակվեցին հարությունագոմերի վրա։ Առաջին գրոհն իրենց վրա ընդունեցին խաչակիրները և վանքի գումարտակը Գևորգ Գյոզալյանի հրամանատարությամբ։ 25-ից 30 հոգով կռիվ տվեցին 8-ից 10 ժամ։ Ջոկատի տղաները կարոյի հրահանգով հմտորեն շրջանցելով կարողացան հակահարված տալ և ետ մղել գրոհը։ Թշնամին 25 սպանված տվեց և մարտադաշնում թողնելով երկու հրասայլ, մեկ հակաոթային գնդացրային համակարգ, մեկ հետևակի մարտական մեքենա, չդիմանալով հայկական կողմի գրոհներին, զոհեր տալով նահանջեց։ Մարտի ժամանակ Գևորգի տղաները խփեցին ՄիԳ 25 ինքնաթիռը։ Այնուհետև ջոկատը կարճատև հանգստի վերադարձավ Երևան։ Իսկ Կարոն անխոնջ Կարոն մեկնեց Ամերիկա և վերադառնալով հագուստ սննդամթերք բերեց հաստրեց Ղարաբաղ դիրքերը։ 1992 թվականի հոկտեմբերին ջոկատը նորից Արցախում էր և գործում էր Նորիկ Դանելյանի հետախուզական վաշտի հետ։ Հիմնականում հետախուզում էին թշնամու դիրքերը և պարզում, թե ինչ կուտակումներ կան։ 1993 թվականի հունվարի 4-ին հաղորդվեց, որ սկսվել է Ղոջազի ազատագրման մարտական գործողությունները։ Ջոկատը Ստեփանակերտի գնդի հետ եղծահողով Սարի Բաբա լեռան մոտով հասավ Ղոջազի տարածք։ Մարտը դաժան էր և ցավոք շատ զոհեր եղան։ 1993 թվականի հունիսին ջոկատը մեկնեց Մարտակերտ։ Մաղավուզի դիմաց Հակոբ Կամարի բարձունքների վրա թուրքերի դիրքերն էին։ Հայկական կողմը մի քանի անգամ փորձ էր արել գրավել այդ դիրքերը, բայց չէր հաջողվել։ Դրան գրավելու համար նախապատրաստվում էին մեծածավալ գործողություններ։ Այստեղ էին Մարտակերտի զորամասերը, Իլիչի տղաները, Վլադիմիրի ջոկատը, Մորուկ Ռաֆիկը, խաչակիրները և էլի Մարտակերտի մի քանի ջոկատներ։ Գործողությունը սկսվեց հունիսի 25-ի գիշերը, կռիվը թեժ էր։ Ջոկատը կարոյի հրամանով բարձրանում է Սարի գագաթը։ Խրամատ առ խրամատ գրավելով մարտիկներն առաջ են գնում և հանկարծ հասավ ցավալի լուրը, Կարոն խփվեց։ Ցավից կծկվեց Անժելայի սիրտը։ Գթության քույրը չէր կարող դարմանել սիրած հրամանատարի վերքը, այն խորն էր և մահացու։ Ընկավ լեռների արծիվը, ֆիդայու զավակ, քաչ ֆիդային արժանացավ հրեղեն գնդակին ու անմահացավ։ Ծանր հառաչանքը արձագանքեց խաչակիրների հոգիների մեջ։ Կարոյի զոհվելուց հետո խաչակիրներ ջոկատի հրամանատարությունը ստանձնեց նրա ամենասիրելի զինակիցներից մեկը՝ Արթուր Պողոսյանը։ Նրա հրամանատարությամբ ջոկատը մասնակցեց Ֆիզուլիի ազատագրական մարտերին, այնուհետև ջոկատը մեկնեց Հադրուտ և միանալով Ղարաբաղի հետախուզական ջոկատներին սկսեց դիվերսիոն գործողություններ իրականացնել Քարագլուխ գյուղի տարածքում։ Կարճատև դադար եղավ ու ջոկատը վերադարձավ Երևան։ Խաչակիրներ ջոկատը գնալով համալրվում էր նոր ազատամարտիկներով։ Ջոկատի մարտական երթը շարունակվեց եղնիկների մոտ։ Նորից հետախուզական առաջադրանքներ, դիվերսիոն գործողություններ և մի շարք մարտեր Մռովի լանջերին, Եղակերում, Տոնաշենում։ Մինչև զինադադարը ջոկատը Մարտակերտի և Շահումյանի սահմանագծում էր։ Մարտերի դադարներին ջոկատը հանգիստ չուներ։ Մարտական պարապմունքները հաջորդում էին միմյանց։ Ջոկատի անդամներից շատեր արվեստագետ լինելով, իրենց կատարումներով ոգի ու հավատ էին ներշնչում ազատամարտիկներին։ Թշնամին պարտվեց և եկավ հայ հուժկու բազկի շնորհիվ ձեռք բերված խաղաղությունը, կնքվեց զինադադարը։ Ցավոք Շահումյանը մնաց Քոչվորի ձեռքում, և տղաները տեսնելով բարձունքից իրենց տներին թախծոտ հայացքով նայող Հովիկ Դայուն, ընկեր Հովիկին, որսորդ Բորիկին, Շուրային և ուրիշ շահումյանցիների, իրենց հոգում կուտակում էին վրեժի բոցը և մտովի երդվում հարմար պահին վերադառնալ և շարունակել կիսատ թողած սուրբ գործը, երված հայրենիքի ազատագրումը թուրք եկվորից։ Երաբլուր Պանթիոն, սրբության սրբոց ուխտատեղի համայն հայության, այստեղ իրենց հավիտենական հանգիստն են գտել մեր անմահները։ Այստեղ է նաև հայ ազգի նվիրյալ զավակ, խաչակիրներ ջոկատի հրամանատար Կարո Քահքեջյանի շիրիմը։ Ամեն տարի Երաբլուր են այցելում մարտընկերները իրենց խոնարհումի ու հարգանքի տուրքը մատուցելու հավերժի ճամփորդին,
Norից հաղորդակցվելու նրա անմահ ոգու հետ։ 10 տարի անց հավաքվել են ջոկատի անդամները, ազատամարտիկներ, եկել են բոլոր նրանք, ովքեր զինակցել են Կարոյին, տեսել ու գնահատել են նրա սխրանքը, վեհ խոյանքը։ «Իմ կուսակցությունը իմ երկիրն է», ասում էր նա, ու ամեն զարկից առաջ երկրի սերն էր առաջ մղում նրան ու նրա ջոկատին։ Ողջագրվում են բոլորը, և հիշողություններ մարտադաշտից, միասին վայելած մի կտոր ցամաք հացից, անքուն գիշերներից և հաղթանակից, ազատությունից ու անկախությունից, հայոց նորանկախ պետությունից։ Այդ ճանապարհին որքան լուսավոր կան թեղներ, զենքին պսակված հսկաներ, Բրաբիոն ծաղիկ որոնող խենթեր եկան ու անցան, իրենց լուսավոր կերպարանքը թողնելով մեր հոգում, հզոր ոտնահետքերը մեր ազատագրված Արցախ աշխարհի սարերում ու ձորերում։ Զենքը վայր չդնել։ Հայ ժողովուրդը հազարամյակներ առաջ է զենք բարձրացրել իր ապրելու իրավունքը հաստատելու համար, և այր չի դնելու, քանի դեռ կա գերված հայրենիք։ Գերված հայրենիքում նախագծող ճարտարագետ Կարոյի կարիքը կա, ավերվածը վերականգնելու պահանջը կա, կիսատ թողած հորովելը երգել կա, հավատի խորանում կիսատ մնացած աղոտ կա, երկրի լեռներում կիսատ մնացած պարը պարել կա։ Դա պատգամն է եղեռնազարկ եղած հայ ժողովրդի, դա պատգամն է քաջ ֆիդայիների, հավերժական պատգամն է։